Դու երբես զգացել ես, որ ամեն ինչ փլվում է առանց պատճառի, երբ յուրաքանչյուր օր անտանելի է թվում, իսկ մտքերը խառնվում են այնպես, որ իրականությունը կորցնում է իմաստը։ Կարլ Յունգը սա անվանում էր հոգու արթնացման սկիզբ։ Դա ոչ թե բարձրացած վիճակ է, այլ ճգնաժամ, որի ընթացքում փլվում է այն անձը, որը ստեղծվել էր գոյատելու համար։ Նա գրում էր, որ հոգեկանը չի ձգտում դեպի լույսը, այն ձգտում է ամբողջականության, հենց դրա համար էլ քանդում է այն ամենը, ինչը խանգարում է դառնալ ինքը։ Երբ սովորական կյանքը ճաքում է, մենք կարծում ենք, թե կորցնում ենք վերահսկողությունը։ Բայց, ինչպես գրում էր Յունգը, վերահսկողությունը էգոյի պատրանքն է։ Այն կպչում է կարգին, սովորական ձերին, ես այսպիսին եմ, պատկերացմանը։ Իսկ հետո հանկարծ այդ եսը դադարում է աշխատել։ Դու այլս չես հավատում նրան, ինչը առաջ ոգեշնչում էր։ Մարդիկ, ովքեր առաջ մոտիկ էին թվում, հանկարծ դառնում են օտար։ Աշխատանքը կորցնում է իմաստը։ Այն ամենը, ինչը տալիս էր կայունության զգացում, փշրվում է։ Եվ դու քեզ հարցնում ես. Ինչ է իմ հետ։ Իրականում ամեն ինչ ճիշտ է։ Սա այն պահն է, երբ անգիտակցականը ներխուժում է քո կյանք։ Յունգը գրում էր, որ յուրաքանչյուր մարդու մեջ ապրում է ինչ-որ բան, որն ավելի մեծ է, քան գիտակցական միտքը։ Դա ներքին աշխարհն է, որը երկար ժամանակ լռել է։ Երբ այն սկսում է խոսել, դա նման է երկրաշարժի։ Հին համոզմունքները փլվում են, իսկ նորերը դեռ չկան։ Ծնվում է դատարկություն։ Եվ հենց այդ դատարկության մեջ է սկսվում իսկական արթնացումը։ Պատկերացրու, որ ամբողջ կյանքդ ապրել ես առանց պատուհանների տան մեջ։ Հանկարծ ինչ-որ մեկը քանդում է պատը, սենյակ է ներխուժում լույսը։ Սկզբում ցավ է, աչքեր ցավում են, ուզում ես փակվել, բայց հետո տեսնում ես, որ պատերի հետում երկինք կա։ Յունգը այս գործընթացը անվանում էր հանդիպում ինքնության հետ անհատի ավելի խորքային կենտրոնի, որը ցանկանում է, որ մարդը դառնա ամբողջական։ Բայց դրա համար պետք է մեռնի հին էգոյի կառուցվածքը, այն, որը ապրում էր հասարակության, ընտանիքի, կրոնի կամ նորաձության կանոններով։ Դու կարող ես հարցնել, ինչու է սա այսքան ցավոտ։ Որովհետև այն ամենը, ինչ քեզ թվում էր ես, իրականում պաշտպանիչ հագուստ էր։ Յունգը ասում էր, որ մարդը կառուցում է դիմակ, որպեսզի գոյատի հասարակության մեջ։ Նա այն անվանում էր պերսոնա։ Մենք գրում ենք այն, որպեսզի լավը հաջողակ նորմալ երանք։ Բայց մի օր պերսոնան ճաքում է, դուրս է գալիս այն, ինչ թաքցրել էիր, վախ, զայրույթ, տխրություն, ուժ, ինտուիցիա, այն ամենը, ինչ քեզ թույլ չէիր տալիս զգալ։ Արթնացումը սկսվում է հենց այն պահին, երբ պերսոնան այլս չի փրկում։ Դու դադարեցնում ես դել խաղալ, մնում ես ինքն քեզ հետ։ Սա ոչ թե ռոմանտիկ պահ է, ոչ էլ հոգոր տոն։ Սա շոկ է։ Յունգը գրում էր, որ այս ժամանակահատվածում մարդը կարող է մտածել, թե խելագարվում է։ Նա զգում է անհանգստություն, անկնություն, հուսահատություն։ Նա չի հասկանում, ուր գնալ։ Բայց հենց այստեղ է ծնվում նոր գիտակցություն։ Քաոսից առաջանում է հնարավորություն տեսնելու ճշմարտությունը առանց ֆիլտրերի։ Յունգը մի անգամ ասել է. Դու չես լուսավորվի, պարզապես պատկերացնելով լույսը։ Դու կլուսավորվես, երբ գիտակցես խավարը։ Արթնացումը վեր բարձրացող ճանապարհ չէ։ Դա իջնող ուղի է դեպի արմատներ, դեպի այն, ինչ չէիր ուզում իմանալ քո մասին։ Դա ոչ թե ցավ պատճառելու համար է, այլ վերադարձ դեպի ակունք։ Բայց այդտեղ հասնելու համար պետք է թույլ տալ հին եսի մահը։ Պետք է դադարել պայքարել այն բանի դեմ, ինչը այլս չի աշխատում։ Հարցրու քեզ. Ինչ է իմ մեջ հիմա դիմադրում փոփոխություններին։ Ինչ եմ ես կորցնում, եթե դադարեմ լինել այն, ինչին սովոր եմ։ Այս հարցերը ցավոտ են, բայց դրանք բացում են դուռը դեպի ըմբռնում։ Յունգը գրում էր, որ անգիտակցականը միշտ ձգտում է հավասարակշռության։ Երբ էգոն շատ երկար է ապրում պատրանքում, այն ստանում է ցնցում։ Սա պատիժ չէ, սա հնարավորություն է։ Արթնացումը չի սկսվում ներշնչանքով։ Այն սկսվում է ճիչով։ Երբ հին աշխարհը փլվում է, մի շտապիր այն վերանորոգել։ Նստիր լռության մեջ լսիր, ինչ է փորձում ծնվել։ Յունգը ասում էր, որ յուրաքանչյուր ախտանիշի հետում իմաստ կա։ Եթե ցավ ես զգում, մի փախիր։ Հարցրու նրան, ինչ է ուզում սովորեցնել։ Սա սկիզբն է, ոչ թե ավարտը։ Սկիզբն է այն բանի, ինչը շատ ավելի մեծ է, քան քո պատկերացումները քո մասին։
Դու երբեմն նկատել ես, թե ինչպես է քո մեջ արթնանում ինչ-որ մութ բան։ Մտք, զգացում, արձագանք, որը ցանկանում ես թաքցնել։ Դու դա կոչում ես թուլություն կամ մեղք, բայց Յունգը այլ կերպ էր ասում։ Նա դա անվանում էր ստվեր։ Ստվերը չարիք չէ։ Դա այն ամենն է, ինչ դու դուրս ես մղել ընդունված լինելու համար։ Դա զայրույթն է, որը ճնշել ես, որովհետև քեզ սովորեցրել էին լինել բարի։ Դա ցանկությունն է, որը արգելել ես ինքդ քեզ ճիշտ ելալու համար։ Դա ուժն է, որը ներս ես խցկել, որովհետև վախենում էիր, որ այն կկործանի հարաբերությունները, կարիերան, կարգը։ Բայց հենց ստվերում է ապրում քո իսկական եսը։ Յունգը գրում էր, որ մարդը չի կարող դառնալ ամբողջական, քանի դեռ չի հանդիպել իր ստվերին։ Նա դա անվանում էր բարոյական փորձություն, որը քչերն են անցնում, քանի որ սեփական խավարին նայելն ավելի դժվար է, քան սրբի դեր խաղալը։ Բայց ստվերը չի անհետանում ժխտումից։ Այն էներգիա է կուտակում։ Որքան ուժեղ ես այն մերժում, այնքան ավելի մեծ ուժով է այն վերադառնում։ Երբեմն դա գալիս է երազներում, երբեմն ներսում կուտակված պայթյունի տեսքով, երբ խաղաղ մարդը հանկարծակի պայթում է։ Երբեմն դա գալիս է հիվանդության տեսքով, որովհետև հոգեկանը գտնում է խոսելու այլ ճանապարհ։ Դու կարող ես հարցնել, իսկ ինչու պետք է ընդհանրապես դիպչել այս խավարին։ Չի, կարելի պարզապես ապրել հանգիստ։ Յունգը պատասխանում է, որ առանց ստվերի հետ շփման մարդը ապրում է կիսով չափ։ Նա կարող է հասնել հաջողության, բայց զգալ ներքին դատարկություն։ Նա կարող է ժպտալ, բայց չիմանալ ով է իրականում, որովհետև ստվերը պահում է ոչ միայն անցանկալին, այլ ողջը։ Այնտեղ թաքնված է ինտուիցիան, կրքը, ինքնաբուխությունը, ուժը։ Այնտեղ է քնած քո էներգիան։ Երբ դու հանդիպում ես դրան, այն դադարում է լինել սպառնալիք, դառնում է աճի վառելիք։ Յունգը խորհուրդ էր տալիս չպայքարել ստվերի դեմ, այլ դիտել այն։ Նա մշակել էր ակտիվ երակայության մեթոդը, ներքին պատկերների հետ երկխոսության։ Նա գրում էր, որ ստվերը պետք չէ սպանել, այն պետք է հասկանալ։ Երբ դու սկսում ես խոսել դրա հետ, տեսնում ես, թե ինչ է այն ուզում։ Հաճախ պարզվում է, որ այն չի ցանկանում քեզ կործանել, այլ վերադարձնել այն, ինչ կորցրել ես։ Գուցե դա ոչ ասելու կարողությունն է։ Իսկ գուցե դա այն ստեղծագործական ուժն է, որը դու փակել ես սահմանների մեջ։ Իսկ գուցե դա այն կրկոտությունը է կյանքի հանդեպ, որը դու փոխարինել ես պարտականություններով։ Նայիր շուրջդ։ Քանի մարդ է թաքնվում հոգևորության հետևում, որպեսզի չտեսնի իր ստվերը։ Նրանք մեդիտացնում են, կրկնում մանտրաներ, խոսում սիրո ու լույսի մասին, բայց ներսում եռում են ճնշված հույզերը։ Դա անվանում էր հոգևոր շրջանցում։ Երբ մարդը փորձում է անցնել ստվերի վրայով, նա միայն ուժեղացնում է դրա իշխանությունը։ Ստվերը միևնույն է կհայտնվի գրգռվածության, ֆանատիզմի, կախվածության կամ կործանարար հարաբերությունների միջոցով։ Այն միշտ կգտնի ելք, որովհետև նրա նպատակը ճանաչվելն է։ Յունգը գրում էր, որ ստվերի հետ հանդիպումը միշտ ուղեկցվում է վախով։ Իսկ վախը նշան է, որ դու մոտենում ես ճշմարտությանը։ Նա ասում էր. Ստվերը նեղ դարպասն է, որի միջով անցնում է լուսավորության ուղին։ Հանդիպել նրան նշանակում է դադարել փախչել ինքդ քեզնից։ Դա պահանջում է ազնվություն ու համբերություն։ Պետք է կարողանաս նայել քո սեփական դևերի աչքերին ու չդատել նրանց։ Պարզապես տեսնել, ճանաչել, ընդունել։ Այդ ժամանակ էներգիան, որը նախկինում քանդում էր, սկսում է բուժել։ Հարցրու ինքդ քեզ. Ինչն է իմ մեջ առաջացնում ամոթ։ Ինչն եմ ես դատում ուրիշների մեջ, բայց չեմ նկատում ինքս ինձ։ Այս հարցերը բացում են ճանապարհը։ Երբ դադարում ես փախչել, ստվերը դառնում է դաշնակից։ Այն ցույց է տալիս այն, ինչ պետք է վերականգնել։ Յունգը հավատում էր, որ հենց ստվերում է ապրում մարդու ստեղծագործական ուժը։ Ինչքան խոր ես իջնում այնտեղ, այնքան ավելի շատ լույս ես բարձրացնում վեր։ Մթությունը դադարում է լինել թշնամի ու դառնում է աղբյուր։ Այդպես է սկսվում զարթոնքի երկրորդ փուլը։ Ոչ թե պայքար ինքդ քեզ հետ, այլ ճանաչում։ Երբ ընդունում ես ստվեր, դադարում ես վախենալ քո ներքին մթությունից։ Դու դառնում ես իսկական։ Եվ այդ պահին առաջին անգամ կարող ես ասել. Հիմա ես տեսնում եմ։ Երբ մարդը առաջին անգամ զգում է զարթոնքի ուժը, նրան թվում է, թե դիպել է ինչ-որ բարձր բանին։ Ծագում է հստակություն, հանգստություն, գիտակցություն։ Նա կարծում է, թե վերջապես հասել է ճշմարտությանը։
Բայց հենց այստեղ է սկսվում ամենանուրբ թակարդը, այն, որի մասին Յունգն ամենահաճախ էր նախազգուշացնում։ Դա այն պահն է, երբ էգոն փոխարենը վերանալու սկսում է ձևացնել լուսավորված։ Այն հագնում է նոր դիմակ, բայց այժմ հոգևոր։ Այն ասում է. «Ես առանձնահատուկ եմ։ Ես հասկացա այն, ինչ ուրիշները չեն հասկանում։ Ես զարթոնք եմ ապրել»։ Յունգն անվանում էր սա էգոյի ինֆլյացիա։ Նա գրում էր, որ երբ մարդը շփվում է ենթագիտակցության արխետիպային ուժերի հետ, հաճախ անկարող է պահել այդ էներգիան։ Էգոն, չցանկանալով կորցնել իր իշխանությունը, յուրացնում է այն, ինչ իրեն չի պատկանում։ Այն հայտարարում է իրեն աստվածայինի կրող։ Այսպես են ծնվում հոգևոր առաջնորդները, որոնք կորցնում են կապը իրականության հետ, հետորդները, որոնք երկրպագում են սեփական պատրանքներին։ Դու դա տեսել ես։ Մարդիկ, ովքեր խոսում են լույսի ու սիրո մասին, բայց չեն հանդուրժում քննադատությունը։ Նրանք քարոզում են խոնարհություն, բայց պահանջում են ճանաչում։ Խոստանում են փրկություն, բայց իրենք խճճված են իրենց մեծամտության մեջ։ Յունգը գրում էր, որ էգոն կարող է դառնալ կեղծ մարգարե, եթե չհասկանա, որ ինքը միայն գործիք է, ոչ թե աղբյուր։ Ինչու է դա պատահում։ Որովհետև հոգևոր փորձառությունը նման է կրակի հետ շփմանը։ Այն մոլորեցնում է, տալիս ուժի, իմաստի, ընտրյալ լինելու զգացում։ Էգոն երբեք չի հրաժարվի իրեն նշանակալի զգալու հնարավորությունից։ Այն ասում է. «Ես տեսնում եմ ավելի խոր։ Ես ճշմարտության ավելի մոտ եմ։ Ես առանձնահատուկ եմ»։ Այդ պահին մարդը դադարում է հաճել։ Նա փակվում է պատրանքի մեջ, թե հասել է ճանապարհի ավարտին։ Յունգը նախազգուշացնում էր. յուրաքանչյուր շփում ենթագիտակցության հետ պետք է հավասարակշռվի գիտակցական վերլուծությամբ։ Նա ասում էր, որ հոգևոր փորձառությունը մարդուն սուրբ չի դարձնում։ Այն պահանջում է աշխատանք, ծանր, ազնիվ, ամենօրյա։ Պետք է ոչ միայն տեսնել լույսը, այլ սովորել այն տանել, որովհետև լույսը, երբ ընկնում է անպատրաստ գիտակցության վրա, կուրացնում է։ Յունգը բազմաթիվ դեպքեր էր նկատել հոգևոր ինֆլյացիայի։ Նա գրում էր հիվանդների մասին, որոնք միստիկական տեսիլքներից հետո սկսում էին իրենց համարել մեսիաներ, ուսուցիչներ, փրկիչներ։ Նրանք կորցնում էին կապը առօրյա կյանքի, մարմնի, մարդկանց հետ։ Նրանցից մեկն ասում էր, թե լսում է Աստծո ձայնը։ Մյուսը պնդում էր, որ իր մտքերն են կառավարում աշխարհը։ Այս մարդիկ բժշկական իմաստով խելագար չէին։ Նրանք պարզապես գերված էին սեփական էգոյով, որը օգտագործել էր նրանց փորձառությունը, իշխանությունը պահպանելու համար։ Դու կարող ես հարցնել, ինչպես խուսափել դրանից։ Յունգը պատասխանում էր. Քո սահմանափակությունը գիտակցելը միակ պաշտպանությունն է հոգու խելահեղությունից։ Դա նշանակում է հիշել, որ ցանկացած հայտնություն պետք է անցնի մարդկային փորձի ստիճով։ Եթե դու տեսել ես լույս, վերադարձիր ու պատրաստիր ընթրիքը։ Եթե զգացել ես տիեզերքի միասնությունը, վճարիր վարձդ։ Իրականությունը պատիժ չէ, այլ խարիսխ։ Այն քեզ պահում է հավասարակշռության մեջ։ Իսկական զարթոնքը մարդուն ուրիշներից բարձր չի դարձնում։ Այն դարձնում է նրան ավելի ազնիվ։ Այն քանդում է մեծության պատրանքները և վերադարձնում պարզությունը։ Յունգը գրում էր, որ անհատականացման նպատակը գերմարդ դառնալը չէ, այլ ամբողջական մարդ դառնալը։ Էգոն պետք է մնա, բայց նոր դիրքում։ Ոչ որպես տեր, այլ որպես ծառա։ Ոչ որպես աղբյուր, այլ որպես անոթ։ Հարցրու ինքդ քեզ. ի՞նչն է իմ մեջ ուզում լինել առանձնահատուկ։ Ինչու՞։ Ինձ պետք զգալ, որ ես ավելի լավն եմ։ Այս հարցերի պատասխանները քանդում են հոգևոր վերցնության պատրանքը։ Այդ ժամանակ հոգևորությունը դադարում է լինել դիմակ։ Այն դառնում է ներքին կարգապահություն, մշտական հիշեցում, որ ուժը քոնն չէ։ Այն անցնում է քեզնով, բայց չի պատկանում քեզ։ Յունգը ասում էր. վտանգը ենթագիտակցությունը չէ, այլ գիտակցությունը, որը կարծում են, թե ինքը Աստված է։ Եթե դու սկսում ես հավատալ, որ հասել ես ճանապարհի ավարտին, իմացիր, դու միայն սկսել ես։ Իսկական զարթոնքը չի բարձրացնում, այն հողին է վերադարձնում։ Այն մարդուն դարձնում է համեստ, ուշադիր, կենդանի։ Եվ միայն նա, ով կարող է հասել։ Ես չգիտեմ, իրականում սկսում է տեսնել։ Երբ ներսում փոթորիկը հանդարտվում է, թվում է, թե առայվ սպասում է խաղաղություն։ Մթությունից հետո գալիս է լույսը, ճգնաժամից հետո հստակությունը։ Բայց հենց այստեղ է սկսվում իսկական փորձությունը։
Յունգը գրում էր, որ ներքին զարթոնքից հետո մարդը պետք է վերադառնա աշխարհ, եւ հենց այս փորձությունն է ջարդում շատերին։ Նա դա անվանում էր վերադառնալու հերոսի խնդիր։ Հերոսը իջնում է խորքերը, գտնում է ճշմարտությունը, բայց երբ վերադառնում է, ոչ ոք չի սպասում նրան ծափահարություններով։ Խնդրիր ինքդ քեզ։ Դու փոխվել ես։ Դու տեսնում ես բաները այլ կերպ։ Այն, ինչ առաջ կարևոր էր թվում, այլևս իմաստ չունի։ Քո շուրջը մարդիկ նույնն են մնացել։ Նրանք ապրում են հին սխեմաներով, խոսում նույն բաների մասին, վիճում մանրուքների շուրջ։ Նրանք չեն զգում այն, ինչ զգում ես դու։ Եվ դու բախվում ես նոր միայնության հետ, ոչ թե արտաքին, այլ ներքին։ Դու մարդկանց մեջ ես, բայց այլևս նրանց չես պատկանում։ Կարլ Գուստավ Յունգը գրում էր, որ այս վիճակը առաջանում է այն ժամանակ, երբ մարդը կորցնում է հին ինքնությունը, բայց դեռ նորն ամբողջությամբ չի ձեռք բերել։ Հինը մահացել է, իսկ նորը միայն սկսում է ձևավորվել։ Այդ ընթացքում հոգեբանական համակարգը փնտրում է հենարան, եթե այն չի գտնում, գալիս է քայքայումը։ Հենց այդ պատճառով էլ շատերը, ովքեր անցնում են հոգոր ճեղքում, վերադառնում են սովորական կյանքին, ասես ոչինչ չի եղել։ Նրանք նորից խաղում են դերեր, ժպտում, քննարկում նորություններ։ Բայց ներսում ամեն ինչ մեռած է։ Նրանք չեն դիմանում հնի նորի միջ լարվածությանը։ Յունգը զգուշացնում է, չի կարելի չափազանց երկար մնալ անգիտակցության խորքերում, բայց չի կարելի նա փախչել այն ամենից, ինչ տեսել ես այնտեղ։ Պետք է գտնել հավասարակշռություն ներքին արտաքին աշխարհի մեջ։ Դա ցանկացած ճգնաժամից դժվար է, քանի որ պահանջում է հասունություն։ Պետք է սովորել ապրել քնածների մեջ, առանց քո արթնությունը կորցնելու։ Դու հավանաբար նկատել ես, որ մեծ փոփոխություններից հետո շրջապատը սկսում է դիմադրել։ Մարդիկ ասում են. դու փոխվել ես։ Նրանք կատակում են, դատում կամ անհանգստանում, ոչ թե որովհետև չար են, այլ որովհետև քո փոփոխությունը նրանց հիշեցնում է այն, ինչից իրենք խուսափում են։ Յունգը գրում էր, որ արթնացած անհատը միշտ առաջացնում է պրոյեկցիաներ։ Մարդիկ անգիտակցաբար նրա վրա են տեղափոխում իրենց վախերը, նախանձը, կասկածները։ Նրանք զգում են սպառնալիք, նույնիսկ եթե դու ոչինչ չես անում։ Այդ պահին կարող է ոչ թե պաշտպանվել կամ ապացուցել, այլ լռել ու չներգրավվել դատարկ վեճերի մեջ։ Իրական հասկանալը բացատրության կարիք չունի։ Յունգը խորհուրդ էր տալիս սահմանափակել ներկայությունը այն միջավայրում, որտեղ գիտակցությունը քնած է։ Նա ինքն էլ Բոլինգենում կառուցեց աշտարակ, որտեղ մենության մեջ վերականգնում էր ներքին հավասարակշռությունը։ Դա փախուստ չէր, այլ անհրաժեշտություն։ Առանց դադարների արթնացումը վերածվում է այրման։ Վերադարձը աշխարհ արվեստ է, մնալ քեզ հետ մյուսների երազների մեջ։ Դա կարողությունն է պահել քո ներքին լույսը, առանց ցուցադրելու այն։ Երբ խոսում ես մարդկանց հետ, մի մոռացիր, որ յուրաքանչյուրը իր ճանապարհի փուլում է։ Մի պահանջիր, որ նրանք տեսնեն այն, ինչ տեսնում ես դու։ Ընդունումը սկսվում է ուրիշի կուրության հանդեպ հարգանքով։ Բայց մի թույլ տուր, որ աշխարհը մարի այն, ինչ գտել ես։ Յունգը գրում էր. գիտակցությունը չի կարող վերադառնալ հին ձին։ Այն կամ աճում է, կամ քանդվում։ Եթե փորձես դառնալ նախկինը, կզգաս ցավ։ Ոչ թե որովհետև սխալ ես անում, այլ որովհետև հոգին չի կարող վերադառնալ հին բանդակ։ Հարցրու քեզ. ինչպես կարող եմ ապրել իմ ճշմարտությամբ առանց կապը կտրելու մյուսների հետ։ Ինչն է ինձնից կարող դառնալ կամուրջ ներքինի արտաքինի միջ։ Այս հարցերը ստեղծում են նոր գիտակցություն։ Վերադարձը նահանջ չէ, այլ ինտեգրում։ Այն ամենը, ինչ հասկացար լռության մեջ, այժմ պետք է դառնա գործողություն։ Յունգը կարծում էր, որ հոգեբանական փոխակերպման նպատակը աշխարհի դիմաց փախուստը չէ, այլ դրա փոխակերպումը։ Արթնացման ճշմարիտ չափանիշը ոչ թե մեդիտացիան է, այլ այն, թե ինչպես ես ապրում, ինչպես ես խոսում մարդկանց հետ, ինչպես ես արձագանքում ցավին, ինչպես ես ներում։ Վերադարձը ճամփորդության ավարտը չէ, այլ իմաստը։ Միայն վերադառնալով ես կարող ես ամբողջական դառնալ։ Միայն ուրիշների մեջ է, որ քո լույսը իմաստ է ստանում։ Երբ ամեն ինչ անցնում է, թվում է, թե ճանապարհը ավարտվել է։ Բայց Յունգը ասում էր, որ արթնացումը ավարտ չունի։ Դա ոչ թե իրադարձություն է, այլ գործընթաց, որտեղ մարդը նորից ու նորից մահանում է հնի համար ծնվում նորի համար։ Մուտքի ու պայքարի հետից գալիս է ոչ թե հավերժական հանգիստը, այլ պարզ գիտակցում։ Կյանքը այլես երբեք նույնը չի լինի։ Եվ դա ողբերգություն չէ, դա ազատում է։
Դու այլս փրկություն չես որոնում, հրաշք չես սպասում, առանձնահատուկ լինելու ձգտում չունես։ Ամեն ավելորդ բան թափվում է, ինչպես հին մաշկը։ Մնում է միայն այն, ինչ իսկապես քոնն է՝ շնչառություն, ներկայություն, անկեղծություն։ Յունգը գրում էր, որ ինքնակատարելագործման նպատակը այն մարդն է, ով դու իրականում ես առանց զարդերի ու արդարացումների։ Դա ոչ թե բարձր իդեալ է, այլ ստապ ընդունում քո մարդկային բնության։ Դու սկսում ես տեսնել, որ լույսն ու մուտքը թշնամիներ չեն, բարին ու չարը հակադրություններ չեն, այլ մեկ ամբողջության մասեր։ Այն, ինչ առաջ վախեցնում էր, հիմա հարգանք է առաջացնում։ Դու այլս չես կռվում քո հետ, դու լսում ես։ Արթնացումը դադարում է լինել կատարելության պայքար դառնում է շարժուն դեպի ամբողջականություն։ Պատմության բարոյականը պարզ է՝ մի փնտրիր լույսը, փախչելով մուտքից։ Մի փորձիր դառնալ ուրիշ մեկը, ճշմարտությունը վաստակելու համար։ Ամեն ինչ, ինչ փնտրում ես, արդեն ներսում է։ Ստվերը, ցավը, վախը դռներ են, որոնց հետում ապրում է ուժը։ Յունգը գրում էր, որ մարդը դառնում է իսկական, երբ ընդունում է իր անությունն ու դադարում է թաքնվել այն ամենից, ինչը նրան կենդանի է դարձնում։ Այսպես է ծնվում հասունությունը, ոչ թե որպես գիտելիք, այլ որպես լռություն։ Դու հասկանում ես, որ չկա վերջ, չկա ավարտ, չկա իդեալական վիճակ։ Կա շարժում։ Կա անընդհատ ծնունդ։ Ամեն օր դու մեռնում ես հին ծերում նորից քեզ հանդիպելու համար։ Եվ հենց դա է արթնացման ճշմարտությունը։ Իրական լուսավորությունը քեզ սուրբ չի դարձնում, այն քեզ իրական է դարձնում։ Դու այլս չես փրկում աշխարհը, չես ապացուցում իրավացիություն, չես որոնում ճանաչում։ Դու պարզապես ապրում ես, շնչում, լսում։ Դա իսկական ազատությունն է, լինել ինքդ առանց վախի, առանց դիմակի։ Յունգը ասում էր. կյանքի ամբողջական արտոնությունը դառնալ այն, ով դու ես։ Արթնացման բարոյականը հենց սա է։ Այն չի խոստանում երջանկություն, այն տալիս է ճշմարտություն։ Այն չի ազատում ցավից, բայց տալիս է իմաստ։ Այն քեզ չի բարձրացնում ուրիշներից վեր, այլ դարձնում է իսկական։ Եվ երբ ընդունում ես դա, անհետանում է վերջին վախը, որովհետև դու վերջապես հասկանում ես։ Վախճան գոյություն չունի։ Կա միայն կյանքը, որը ամեն օր նորից ընտրում է քեզ։